տեղական ժամանակ է ինչ թատրոնի շուրջ պրոցեսներ են սկսել, նաև դասական գործընթացը կա, եթե ես չեմ սխալվում, այս բանին կրթության սպորտի և մշակույթի նախարարության իմացեք, ինչ պահանջում եք։ Պահանջ, այսպես ասած, պարզաբանում, ինչի համար, որովհետև երեք մենք իմացանք, որ մեր թատրոնի, Գոյի թատրոնի ժամանակավոր պաշտոնակատարին, Ապորինի հեռացել են և ժամեր հետո նշանակել են մեկ այլ անձնավորության, որի անունն է Կարեն Սիմոնյան։ Չգիտենք ով է, տեղյակ չենք, պարզապես միայն գիտենք անուն ազգանուն, նույնիսկ դեմքով չգիտենք, գուցե եւ ճանաչում ենք, բայց չգիտենք, որ դա Կարեն Սիմոնյանն է։ Գործողություն մեզ ուղարկվել է զեկուցագիր, թե ինչի համար հեռացնել տնորենին և տնորենի հրամանը, որ հեռացված է։ Մենք այսքան իմացանք, հետո իմացանք եւս մի հրաման եկա, որ այսուհետեւ Գոյի թատրոնի տնորին ժամանակավոր պաշտոնակատարը նշանակում Կարեն Սիմոնյանը, մինչև ֆիքսենք այդ պլանը, մինչև թատրոնի դադարեցումը։ Ինչի պատճառով, հա, ստորագրելու, զուտ ստորագրելու համար, ինչի չեք ստորագրել, մենք ամիսներ շարունակ ձեզ ասացինք, որ ստորագրեք, և դուք չստորագրեցիք դրա համար, հիմա դուք դուրս գաք, բայց դրա համար կա ընթացակարգ, նկատողություն և այլն, մի ամիս հետո նոր հեռացնում են, ոչ նույն օրը ու նույն ժամին, ասենք ամսի 25-ին դեկտեմբերի, դու իմանում ես, որ դու այլևս աշխատող չես։ Պետք է ստորագրվեր ըստ իրենց միացման ակտը, հա, և պայմանագիրը, որը որ մենք վիճարկել էինք դատական կարգով, որ ամիսներ շարունակ դատարանում եղավ, վարչական դատարան էինք դիմել, և վարչական դատարանը որոշեց, այսպես ասած, որ պետք է գնա քաղաքացիական դատարան։ Նայեք, այստեղ, եթե վարչական դատարանում է գործը, վարույթ է վերցվել, օրենքի ուժով ինքը կասեցվում է այդ ընդունում հանձնումը։ Եթե գնում է քաղաքացիական դատարան, օրենքի ուժը այստեղ դուրս է գալիս, պետք է լինի ընդունում հանձնումը։ Վարչական դատարանը որոշեց, որ դա իր գործը չի, պետք է գնա քաղաքացիական դատարան, վերահասցեագրեց, բայց քաղաքացիական դատարանը չվերցրեց վարույթ։ Այսինքն, ըստ օրենքի ընդունում հանձնում պետք է չլինի, բայց մեզ ասացին իրենք, քանի որ վերահասցեագրվել է, ուրեմն պետք է արդեն օրենքի ուժով դուրս է եկել այդ կասեցումը, բայց այդպեսի օրենք չկա, գոյություն չունի, էլի, օրենքի ուժով դուրս է եկել, ստորագրեք փոխանցման ակտը և միացման պայմանագիրը։ Այստեղ կան նաև մի շատ հետաքրքիր էլի դրվակ, որ այդ փոխանցման ակտը, հա, փոխանցման ակտը ներերգություն ստիպում են ստորագրել հետին թվով, այսինքն այն պահից, որ օրենքը ուժով կասեցվել է ընդունում հանձնումը, դա հունիսի 30-ն է, այսինքն մեզ ասում են, որ ստորագրեք հենց հունիսի 30-ի դրությամբ ակտը, այսինքն տնորին ստիպել են, որ ստորագրի հետին թվով հաստատող, բնականաբար տնորին չի ստորագրել հետին թվով և դրա պատճառով ազատել են աշխատանքից, այսինքն ստիպում են, խախտում անեն, դու խախտում չես անում, դրա պատճառով քեզ հեռացնում են աշխատանքից։ Նախարարությունը, վերադասը, Այսպես, եւ չստորագրելու պատճառով աշխատանքից ազատում են, նշանակում են ստորագրող անձնավորության։ Ստորագրել է ոմանք Կարեն Սիմոնյան։ Չէ, դեռ նշանակվել է ինքը, բայց դեռ չի ստորագրել, բնականաբար այդ պատասխանատվությունը վերցրել է իր վրա, որպեսզի ինքը անձնի Գոյի թատրոնը, Սունդուկյան թատրոնին։ Դուք ինչու՞ եք պայմանավորում Գոյի թատրոնի շուրջ ստեղծված այս իրավիճակը, խմորումները։ Չգիտեմ, իրենք ասում են իրենց տեսակետ ասեմ, որ իրենք ասում են, որ դա ի օգուտ թատրոնի է, հա, թատրոնի աշխատակազմի համար է արվում այդ փոփոխությունները, բայց ինչպես տեսնում եք, թատրոնի ողջ աշխատակիցները այստեղ են, բոլորը դեմ են այդ ամեն ինչի համար, ապա ինչ կնշանակի, թատրոնի համար ենք անում, թատրոնի աշխատակ ձեզ համար ենք անում նախադասությունը, այստեղ իմաստ է։ Ինչին եք սպասում, կարծես թե նախարարության պատասխանին, հա՞ որ։ Մենք եկել ենք թատրոնի աշխատակիցներով, խնդրում ենք, պահանջում ենք հանդիպում, հա, որ մենք հանդիպենք նախարարի կամ փոխնախարարի հետ, բայց ցանկալի է նախարարի հետ, պարզաբանումներ էս ամեն ինչի հետ կապված, ինչի է մեր տնորենը հեռացվել, ինչի է նշանակվել, իդեպ ասեմ, որ այսօր ըստ օրենքի պետք է նոր տնորենը գար թատրոն բերեին, ներկայացնեին, մենք էլ իմանանք ով է, բայց առավոտ բոլորս եկել ենք թատրոն աշխատանքի ու մենք նոր տնորենի ոչ տեսել ենք, ոչ եկել է, ոչ ծանոթացել ենք, ոչ էլ գիտենք ինչ պլաններ ունի թատրոնի հետ։ Հարցեր կան, որոնք մնացել են անպատասխան։ Կա հասարակետ
Մենք միայն անուն ազգանուն գիտենք, չգիտենք ով է։ Գուցե, գուցե, հա, չգիտենք, մենք անուն ազգանուն գիտենք, ոչ դեմքով ենք տեսել, որ գիտենք այդ մարդը, այդ մարդն է, ոչ էլ նկար ենք տեսել։ Սպասում ենք պատասխանի, տեսնենք, կազմակերպում են պատասխան տալու, ոչ թե հանդիպման։ Դե մեր փաստաբանը զբաղվում է հարցերով, իրավական առումով, մենք մարդկային նորմալ շփման ենք եկել շփվելու, իրավաբանները զբաղվում են, խախտումները գրանցվում է, որոնց համար ճիշտ է, մենք արդարադատություն ենք ուզում ունենալ վերջի վերջո, նայած ինչքանով է դա ոտնահարվում, փորձեց ցույց տալիս, որ անընդհատ ոտնահարվում է այդ արդարադատությունը։